Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ներողություն եմ խնդրում թեմայից շեղվելու համար, հատկապես աշխատանքը ներկայացրած գործընկերներից եմ ներողություն խնդրում։ Պետք է անդրադառնամ այսօր մարդու իրավունքների պաշտպանի եզրափակիչ ելույթին։ Դրա ագրեսիվ ոճը և բովանդակությունը հարիր չէ այն ինստիտուտին, որը նա ներկայացնում է։ Ինչ է տեղի ունեցել այսօր։ Ուրեմն քննարկել ենք մարդու իրավունքների պաշտպանի տարեկան զեկույցը, պարոն Թաթուանը ներկայացրել է զեկույցը, իսկ պատգամավորները թե կառավարող խմբակցության, թե ընդդիմության հարցեր են տվել և ելույթներ ունեցել գնահատանքի խոսքեր ասելով մարդու իրավունքների պաշտպանի և նրա աշխատակազմի մասին։ Խոսել եմ նաև ես, վերահաստատելով, որ մենք բարձր ենք գնահատում պաշտպանի և նրա աշխատակազմի փաստահավաք գործունեությունը և ինքներս էլ օգտվում ենք այդ աշխատանքի արդյունքներից միջազգային հարթակներում։ Բայց ես խոսել եմ նաև խնդիրների մասին, վկայակոչելով երկու օրինակ։ Առաջինը, Հայաստանում ներքաղաքական համատեքստում պարոն Թաթուանի տված գնահատականների կամ որոշ գնահատականների անհամաչափության մասին։ Մասնավորապես ասել եմ, որ անհասկանալի ազգային ժողովի նախագահի նկատմամբ մահափորձի համար պատասխանատու հանել կառավարող ուժին, հարցնելով, իսկ ինչու էին բոլոր ոստիկանական ուժերը առաջնագծում։ Նաև ասել եմ, որ դեկտեմբեր ամսին իր մի շարք հայտարարությունները, թե իբր տեղի է ունենում սահմանազատման և սահմանագծման գործընթացներ, ավելացրել են այն տագնապը, որը մարդիկ առանց այն էլ զգում էին պատերազմի հետևանքով։ Իմ դիտարկումները վերաբերվում են բացառապես ներ հայաստանյան համատեքստին։ Սրանի պատասխան պարոն Թաթուանը փրփրեց ու որոշեց, որ լավագույն մարտավարությունը արտաքին քաղաքական օրակարգերը հարցին խառնելն է։ Նա զրպարտեց ինձ, թե ես ասել եմ, որ ինքը պետք է չբարձրաձայնի Ադրբեջանի կողմից կատարվողի վերաբերյալ։ Եթե պարոն Թաթուանին թվում է, որ Ադրբեջանի կատարած պատերազմական հանցագործությունների վերաբերյալ իր և իր աշխատակազմի կատարած իրապես կարևոր փաստահավաք աշխատանքը այնուամենայնիվ իրավունք է ապահովագրում, որ նա ներքաղաքական հարցերում ինձ վրա հոխորտա, ապա նա չարաչար սխալվում է։ Պարոն Թաթուան, դուք մարդու իրավունքների պաշտպանն եք, դուք քաղաքական գործիչ չեք, զբաղվեք ձեր գործով։ Շնորհակալ եմ։